Դե մեզանից ինչ կախված է, ինձանից, մարզիչներից մենք ամեն ինչ անում ենք։ Ու գորգ ենք դուրս գալիս մեր ողջ ուժերը ցույց տալու, մեր կամքը ցույց տալու ու Աստված տա, Աստծո կամքով այս անգամ ստացվի գրավեմ առաջի տեղը։ Ինչ տարբերություն կտեսնենք Կարենի մոտ նախորդ Եվրոպայի առաջնության ու այս առաջնության համեմատ։ Ինձ թվում է ավելի գորգի վրա ավելի հանգիստ, էմոցիաները մի քիչ քիչ ու ավելի հավաքված։ Փորձն է նպաստել դրան։ Դե փորձը ես երևի փորձի պակաս չունեմ, արդեն երկար ժամանակ ըմբշամարտում եմ, փորձի պակաս երևի չունեմ, ավելի շատ երևի այդ հաղթանակի քաղցը, չգիտեմ ոնց ասեմ, հաղթանակին ձգտելն է մեր պահի տակ ինչ որ берёт верх, սենց ասեմ։ Այ էմոցիաները դրա համար տրվում եմ էմոցիաների ու ինչ որ շտապում եմ եւ սխալներ եմ թույլ տալիս, որը կարայի բացառեի։